Բարի դուս աղջիկներս, ինչպե՞ս եք, մենք սկսում ենք մեր նոր վլոգը, ես խանութից նոր եմ եկել, ունեմ մոտավորապես 20 րոպե ժամանակ, հիմա ցույց տամ թե ինչ գտումներ եմ կատարել, արագ փորձեմ կաթաթենեմ որպեսի եփվի, ուզում եմ այսօր գարուխով ծվածեղ սարքել, տեսնենք կհասնենք 20 րոպեվ ընթացքում, թե ոչ, դրա համար ձեզ մաղթում եմ, բարի երեկո, չգիտեմ ինչ ա եղել, մի խոսքով գնացին գնումները ցուցադրելու. Այսօր աղջիկներս այդքան էլ շատ գնումներ չեմ կատարել, քանի որ ժամանակի մեջ ուղղակի չէի հասցնում, հա, այսպես երեխաներին վերցրել եմ չիպս, լիմոն, սմետան, կաթ, որպեսի հիմա խլոպիա պատրաստեմ, սասիսկի, հաց, մանդարին, սոկ, շուտ կարելի ասել, այսպես երկու գարուխ եմ վերցրել, որպեսի արագ ծվածեղ պատրաստեմ ու բնականաբար ձու։ Մի խոսքով այսքան ներգնումներս հիմա անցնենք արդեն աշխատանքներին, քանի որ 20 րոպեից հաճախորդակալու պետք է փորձենք ամեն ինչ հասցնել։ Իրականում աղջիկներ շատ ողջունելի է մեր արած աշխատանքը, բնականաբար մենք ինքներս ենք շատ ուրախանում, ես չեմ ասում, որ տեսականի շատ մեծ է, մեր տարածքը շատ մեծ է, բայց որ ամեն ինչը մենք անում ենք մեր աշխատասիրության շնորհիվ, մեր ֆինանսով, հա, Ռուսաստանի Դաշնությունում աշխատելով կատարում ենք այդ ամենը մեր աշխատասիրության շնորհիվ, մեր աշխատանքով, ուրիշից գումար չխնդրելով, մենք մեր հաշվին, այսպես ասած, դա համենայնիվս ինձ համար շատ ողջունելի է, ու ես ամեն մարդուկի վրա շատ եմ ուրախանում, ու այստեղ եթե հաշվենք ինչքան գումար ենք ծախսել, գումարը իրականում քիչ չէ, բայց հիմա մոտավորապես հաշվում ասեմ, թե Հայաստանի Հանրապետության դրամով ինչքան գումար ենք ծախսել։ Այսպես ես հաշվեցի, ուրեմն ասեմ, որ դա կլինի թե մատնահարդարում, թե մեր հագուստի խանութը, ես ամեն ինչը գրի եմ առնում, ու դա շատ կարևոր եմ համարում, որպեսզի հասկանամ մեր օգուտը, մենք ինչքանով ենք հագուստները գնել, ինչքան գումար ենք ծախսել, կամ այն ժամանակ, երբ նոր էի սկսել մատնահարդարումը, ես ամեն օրվա վերջում գրի էի առնում, թե իմ մոտ ինչքան հաճախորդ է եկել, ես ինչքան հաճախորդ եմ սպասարկել, ու ամսվա վերջում հաշվարկ էի կատարում, այդպես շատ-շատ ավելի հաճելի է։ Դա այդպես, իսկ ինչքան գումար ենք մենք ծախսել մեր խանութի համար, մոտավորապես $6000, ու եթե ես հիմա հաշվում եմ դոլարով այդ գումարը, $6000 ու երկու տարվա ընթացքում, այստեղ հաշված տան վարձ, մեր բնակարանը գնելը, մեր երեխաների ոչ մի բանից հետ չմնալը, տան վարձ, կոմունալներ, մեր ապրել, հանգստանալ եւ այլն եւ այլն, շատ-շատ ծախսեր են եղել, ու հաշվում, որ վերջին երկու տարվա ընթացքում մոտավորապես $6000, դա իրականում շատ ողջունելի է, շատ, որտեվ մենք անում ենք մեր աշխատասիրության շնորհիվ, ու ես ուզում եմ այս խանութը էլ ավելի տեսականի լինի, էլ ավելին եմ ուզում անեմ, որտեվ երբ որ նոր է սկսում այս ոլորտում, պետք է անընդհատ գումար ներդնես, հա, ոչ թե այդ գումարը վերցնես ծախսես, ոչ, պետք է անընդհատ գումար ներդնես, ու ես հիմա ինչ եմ անում, երբ որ ինձ մոտ գալիս է հաճախորդ, երբ որ ինչ-որ հագուստ եմ վաճառում, ես այդ գումարը չեմ ծախսում, դաժե 10 ռուբլի, այսպես ասած 10 դրամ, հա, ես չեմ ծախսում, հավաքում եմ, ու ստացվում է ինձ մոտ հավաքել, ես երբեք խնդիր չեմ ունեցել գումար հավաքելու հետ, այսինքն կանչեր շատ մարդիկ, երբ որ ասում են չեմ կարողանում գումար հավաքել, ինչպես հավաքել եւ այլն եւ այլն, դրեք ձեր առջև նպատակ, հասկացեք այդ գումարը ինչի համար եք հավաքում, ու հավատացած եղեք, որ ձեզ մոտ ամեն ինչ ստացվելու է։ Ես մեկ այլ պլաններ էլ ունեմ, դա ինձ թվում է մոտակա մեկ ամսվա ընթացքում կիրականացնեմ, բայց պետք է փորձեմ ամեն ինչ անել, որ դա էլ լինի, հա, որպեսզի մեր ֆինանսը էլ ավելի, այսպես ասած, կայուն լինի, հա, ավելի շատ առումով, որպեսզի կարողանանք այս խանութը էլ ավելի լցնել, հա, մի խոսքով լիքը նպատակներ ունենք, տեսնենք ինչպես կլինի։ Այսպես աղջիկներս, ուզում եի ցուցադրել, որ եկել ենք, պարկել ենք, մեզ մոտ արդեն գիշերվա 12-ն է, ու Մանեն Հելենան մեզ համար պատրաստել է բուտերբրոդ, ճիշտ է, ապրիմ աղջիկը, հացով, հացով ու աղով, աղովը, մի խոսքով ապրիմ Մանեն, չէ՞։ Բարի լույս աղջիկները, շարունակում ենք մեր բլոգը, ինչ ենք անում, հիմա ես արագ մակիաժ եմ անում, գնում եմ խանութը բացեմ, Վարդանը ճանապարհին է գա, այսօր մեր օրը լավ է բացվել, Վարդանը գնացել է իր դոկումենտների հարցերով, այն ինչին որ մենք հույս չունեինք, դա ստացվել է, տեսնենք հետո ինչպես է ստացվելու, այսօր համենայն դեպս լավ է օրը բացվել, այսպես արագ մակիաժ անեմ, Մանեն դեռ քնած է, Անդրեն զարթնել է, չէ՞ Անդրեն, ասա բարի, Սարեն բարի, ոնց եք։ Հիմա ես գնամ խանութ, Անդրեն հակ նվիրել, վացվի, ատամներ էլ վաճեմ, հացը պատրաստամ, ահա, այսպես, վազեցինք աղջիկներս, գնանք խանութ վացենք, տեսնենք այսօր ինչ օրա ստացվելու։
Չէ, գնացինք։ Այսպես աղջիկներ, ես արդեն պատրաստվել դուրս եմ եկել Վարդանը քաղաքա։ Հեսա կգա ու տեսնենք այսօր ինչ օր ենք ունենալու։ Անդրեն ու Մանեն արձակուրդ են, բայց տանն են, Անդրեն զարթնել էր, Մանեն դեռ քնած էր արևանքնում։ Մանեն դեռ քնած էր։ Իսկ ես գնամ խանութ, տեսնենք այսօր ինչ օր ենք ունենալու, գնացինք։ Աղջիկներ, ես խանութում էի, գնացի խանութ, հիմա գնում եմ տուն, գնումներ եմ կատարել։ Չէի պլանավորում, որ այսքան գնումներ կկատարեմ, բայց ինչևիցե։ Անդրեն բոքսի է, մեզ մոտ արդեն ժամը 3-ն է, քանի որ տունն ու խանութը մեր մոտ է, դրա համար Վարդանը այսօր աշխատանքի է։ Ճիշտ է, վիդեո զվանակով զանգել եմ Անդրեին, իրենք հաց են կերել, բայց պետք է գնամ, տեսնեմ հիմա ինչ են անում։ Անդրեն մեկ ժամից բոքսի է, հիմա գնամ։ Ինձ թվում է Մանեն կհամոզեմ, Մանեն չի ուզում գա խանութ այս պահի դրությամբ, բայց որպեսզի տանը մենակ չմնա, կհամոզեմ, թեկուզ Անդրեն կճանապարհի, կգա ինձ մոտ, ես մի հատ սուրճ խմեմ ու նորից վազեմ խանութ, որ երեկոյան պետք է գամ տուն ու երկու հաճախորդ ունեմ։ Հարցնում եք, դժվար է թե ոչ, այսպես լարված գրաֆիկով, բնականաբար դժվար է, բայց երբ որ գիտես ինչի համար ես անում, առհասարակ քո նպատակները ինչ որ արդյունքի հասնելը հաճելի է։ Հավատացած եղեք, որ հիմա այս գրաֆիկով լինելը շատ ավելի բան ենք հասնում, քան այն ժամանակ, երբ որ ես միայն տանն էի աշխատում։ Հիմա եւ տանն եմ աշխատում, եւ դրսում եմ աշխատում, այսինքն չեմ աշխատում մեր խանութում, բայց հիմա ավելի շատ բան ենք հասնում։ Հիմա Անդրեն ու Մանեն, քանի որ խանութը նոր է, դեռ միամից, բայց Անդրեն ու Մանեն ավելի պատասխանատու են դառել, ու նկատում եմ, որ Անդրեն ավելի շատ, որտեղ Անդրեն մեծ է։ Որ երբ որ տանը մենակ են, ավելի հանգիստ են լինում, կամ ասում են, որ այս ինչ բանը արեք անում են հանգիստ, Անդրեն ավելի շատ, Մանեն դեռ կապրիզությունը անում մի փոքր, բայց ինչևիցե անում են։ Իսկ առաջ թույլ չէինք տալի, ասում ենք մենք կանենք, մաման պապան կանեն, եւ այլն, եւ այլն։ Մի խոսքով, ես հասա, հիմա ցույց տամ ձեր իմ գնումները ու անցնենք առաջ։ Այսպես աղջիկներ, ես արդեն տանն եմ, Անդրեն հիմա իմ համար սուրճ է պատրաստում։ Ինչ եմ գնել, բուրգերի հաց եմ գնել, ալյուր եմ գնել, որտեւ ուզում եմ մոռացա անունը, հալվա պատրաստեմ, հենա Անդրեյ, ուզում եմ հալվա պատրաստեմ, վարունգ եմ գնել, Անդրեյի սիրած կետչուպը, բանան, նրբերշիկ, սասիսկի, պեսոկ, մոռացա ինչ պետք ասեմ, պեսոկ, պամիդոր, կարակ, վանիլին, սմետան, այս դայսեր կրուասան ու երկու հատ պոնչիկ Անդրեին ու Մանեին, ու այսքան գնումներին տվել եմ 1000 ռուբլի։ Չէի պատկերացնում իրականում, որ այսքան գումար կվճարեմ, բայց տեսեք, շատ կարևոր բաներ այդպես չեմ առել, ասենք օրինակ կրուասանը 20 ռուբլի, չգիտեմ սմետանը 60 ռուբլի, սա 70 ռուբլի, սա եթե չեմ սխալվում 56 ռուբլի մոտավորապես, սա 70, մի խոսքով չեմ պատկերացնում, թե 1000 ռուբլին այսպես ասած ինչի վրա ծախսեցի։ Մի խոսքով, հիմա սուրճս խմեմ ու անցնենք առաջ։ Մինչև սուրճս սառի, ես իրականում չեմ խմում տաք վիճակով սուրճը, հիմա այստեղ դրել եմ կարակ ու պատրաստում եմ հալվա առաջին անգամ, այնպես որ խիստ չդատեք։ Հալվան պատրաստում եմ ես հիմա կարակով, քանի որ ես գիտեմ, որ իսկական պատրաստելու ձևը դա յուղով է, բայց քանի որ յուղ չունեմ, հիմա կպատրաստեմ կարակով ցածր կրակի տակ։ Այսպես, հիմա սախարն եմ թույլ կրակի տակ, մինչև բովի, տեսեք ինչքան սպիտակ ու սիրուն է, մինչև բովի, որից հետո արդեն կավելացնենք պեսոկ։ Այսպես աղջիկներ, ալյուրը բովեցի, ավելացրեցի պեսոկ, վանիլին, լավ բովեցի, հիմա լցրել եմ ամանի մեջ, տարածեմ, հա, որպեսի հարդ լինի, մի փոքր քանի տակա կտրվածքներ կանեմ, որպեսի սարի ու գեղեցիկ լինի ու վազեմ խանութ։ Դուք միշտ Քրիստին տեսնում եք այստեղից, այնտեղ, այսինքն մեկ կադր այստեղից, մեկ կադր այնտեղից, որտեղ իրականում ժամանակի բերումով չեմ հասցնում, հա, որպեսզի ըստ հերթականությամբ նկարահանեմ, կամ ասում եմ հաջորդ օր, որից հետո նորից նկարահանում եմ։ Մեզ մոտ արդեն հաջորդ օրն է, ժամը 5-ն է, 5:34 մոտավորապես։ Այսօր Վարդանն է եկել խանութը բացել, ես 3, երբ որ ձեզ ասացի, որ հալվա եմ պատրաստում, մի դեպ վերջնական տեսքը չհասցրեցի նկարահանեմ, քանի որ պետք է գայի խանութ, Անդրեն բոքսի էր, հալվան պատրաստեցի, առաջին անգամ էի պատրաստում, Անդրեն Մանեն ներեգություն, Մանեն շատ-շատ հավանեց ու անընդհատ կերավ, այդպես Անդրեին ուղարկել եմ բոքսի,
ես եկել եմ խանութ, ժամը 6-ին գնացել եմ տուն, 6:20, եթե չեմ սխալվում, հաճախորդ ունեի, ճանապարհել եմ իմ հաճախորդին ու իրար հետևից հաճախորդներ գրվեցին 4 հաճախորդ ու պատկերացրեք, որ ես իմ մատնահարդարումը վերջացրել եմ գիշերվա 2:25, չի համար այդքան ուշ, քանի որ իմ այս աճում կան նաև բազմաթիվ մատնահարդարներ, ասեմ, որ Ռուսաստանում ցիգանները, ցիգան ազգերը, հա, ովքեր որ մատնահարդարում են հասարակ կատարում, իրենք սիրում են հիմնականում մոդելավորում, այսինքն լիցք, սիրում են ֆրենչ ու սիրում են միաժամանակ նաև քարերանել։ Ինչի դեկանում բարձրացնում աշխատանքը, որովհետև պետք է կատարես մոդելավորում, պլյուս պետք է շատ քարեր դնես, հա, եթե հիշեմ, այստեղ միտեղ ֆոտո կդնեմ գիշերը, առավոտյան ինչ աշխատանք եմ կատարել, գիշերը ժամը 10:30-ից սկսել եմ մատնահարդարումը, մոդելավորումը 2:30-ից վերջացրել եմ ու էլի մեկ այլ ցիգան եկել էր առավոտյան։ Այդպես, իրանք շատ բարդ աշխատանքներ են սիրում, բայց ես փորձում եմ այդ ամենը կատարել, մեկ աշխատանք կտեղադրեմ, թե ինչն եմ առավոտյան արել ու ասեմ գումարը վերցրել եմ մոտավորապես Հայաստանի դրամով, հա, մոտավորապես 9000, 10000 դրամ, չնայած դա էլ է շատ-շատ էժան, բայց քանի որ մշտական հաճախորդներ են, մի փոքր սկիտկա արեցի, մի խոսքով, իրենք սիրում են հիմնականում այդ տեսակ դիզայներ։ Գրեք մեկնաբանությունների բաժնում, եթե ձեզնից կան մատնահարդարներ, դուք էլ կարող եք նման աշխատանքներ կատարել եւ դուք ինչքան գումար կվերցնեք այդ աշխատանքների համար։ Այդպես։ Այսօր առավոտյան զանգահարել էր այդ ցիգաների բարեկամուհին, այսպես ասած, ու ինձ ուղարկեց դիզայն, էլի ֆրենչ քարերով ու մոդելավորում։ Ես ասացի նրան գինը, ու ինձ ասաց, որ դուք երեք ախր կատարել եք մեկ այլ գնով։ Ասացի, այո, բայց ես նաև իմ հաճախորդուհուն ասել եմ, որ դա վերջին անգամն է, որ ես այդքան զեղչով այդ բարդ աշխատանքը կատարում եմ, որտեղ իրականում շատ-շատ բարդ է, ու ես շատ էի հոգնել, հա, որտեղ 4 ժամ մոդելավորում, բնականաբար այդ 4 ժամը մենք ընթացքում խոսել ենք, որտեղ մի փոքր մոտիկ, այսպես չեմ ասում շատ մոտիկ, բայց հաճելի է խոսել այդ աղջկա հետ, դրա համար ժամանակը այդքան երկար տևեց, հա, բայց համենայն դեպս ես ասել եմ, որ այլևս այդ գնով չեմ աշխատի, կուզեք եկեք, չեք ուզի, խնդրեմ գտեք մեկ այլ մաստերի, ովը որ ձեզ համար կկատարի այդքան մատչելի գներով, այսպես ասած, մատնահարդարում, ու գրանցվեցին այն գնով, որը որ ես ինքս էի, այսպես ասած, պահանջել։ Կարելի է ասել, բողոքեցի իմ հաճախորդին, չնայած դա այդքան էլ բողոք չէ, ուղղակի ձեզ եմ ներկայացնում, թե այստեղ ինչ տեսակ մարդիկ կան։ Ի դեպ, հիմա հարցեր կառաջանան, արդյոք չեք վախենում ցիգանների, ցիգաներին կատարել մատնահարդարում, թե ոչ։ Չեք վախենում մատնահարդարում կատարել ցիգաներին, թե ոչ, ասեմ, որ ոչ, սկզբական շրջանում էի շատ-շատ վախենում, բայց հիմա այլևս ոչ։ Ինչի համար սկզբական շրջաններում, որովհետև սկզբական շրջաններում վախենում ես, երբ որ Հայաստանից նոր էի եկել, երբ որ իմացա, որ ցիգան կա, այսպես ասած, իմ հաճախորդուհին, ու առաջին անգամ, երբ որ այդ իրենց հագուստով, այսպես ասած, ավանդական եկան, ես իրականում վախեցել էի, մտածում էի, օգոյ, հեսա ինձ ինչ-որ մի բան կասեն, բայց արդեն մոտավորապես 1 տարի, եթե ոչ ավելին նույնիսկ, ես ցիգաներին կատարում եմ մատնահարդարում, ու եթե անկեղծ ասեմ, իրենք այդքան էլ բաթը չեն կամ այդքան էլ վախենալու չեն, ինչքան որ իրականում ներկայացնում են, հա, ցիգանների մասին։ Համենայն դեպս ինձ, ես ունեմ մոտավորապես 10-ից 12 հաճախորդուհիներ, հա, բայց ինձ ոչ ոք չի ասել, արի չգիտեմ, բախտը նայեմ, արի ինչ-որ կարդ գցեմ կամ վատ առումով, ինձ դեռ երևի իմ բախտն աբերել, ինձ ոչ ոք նմանատիպ առաջարկություն չի արել։ Դա այդպես, երևի իմ բախտն աբերել, բայց համենայն դեպս պետք է մարդու մասին կարծիք կազմելուց առաջ շփվել նախ եւ առաջ մարդկանց հետ, որից հետո նոր արդեն կողքի կարծիքներին, այսպես ասած, 100%-ով համոզված լինել, որ այո, իրենք իրոք վատն են։ Հնարավոր է իրենք իրոք վատն են մեկ այլ մարդկանց համար, հնարավոր է իրենք ինձ նմանատիպ առաջարկություններ չեն անում, որովհետեւ գիտեմ, որ ես հաջորդ անգամ իրենց չեմ վերցնի, բայց ամենայն դեպս, այսպես ասած, ոնց որ խումբ լինի, հա, իրանց, դե ցիգաները հիմնականում բոլորը մեկը մեկին ճանաչում են, քանի որ ցիգաները ունեն իրենց երկերն ու պետությունը, ու իրանք սփռված են ամբողջ աշխարհով, հա, դրա համար, քանի որ իրենք ապրում են մեր քաղաքում, հնարավոր է իրանք գիտեն, որ եթե ինձ ինչ-որ մի բան ասեցին, ես հաջորդ անգամ իրենց չեմ վերցնի, բայց իրենցից ոչ ոք դեռ ինձ որևիցե վատ առաջարկություն, այսպես ասած, չի արել։ Դա ցիգաների մասին իմ կարծիքը, իրենց մեջ կան շատ լավ աղջիկներ, եթե անկեղծ ասեմ։
Ես աղջիկներս, եթե հարցեր կլինեն, դրեք մեկնաբանությունների բաժնում էլի կարադառնամ։ Մի խոսքով, այսօրվա տեսամտես սահմանափակենք այսքանով, լավ եղեք, չմոռանաք բաժանորդագրվել, հետագայում լինելու ավելի ակտիվ իմ YouTube-յան 3 էջերը, բայց ամենակարևորը լինելու է շատ ակտիվ իմ Valberis-ի էջը, որտեղ այնտեղ նոր մտահղացումներ են գալիս, ինձ մոտ էսպես ասած միշտ նոր մտահղացումներ կան ու ես փորձում եմ այդ ամեն ինչը իրագործել։ Մի խոսքով, հիմա տեսանյութը արագ մոնտաժան եմ, տեղադրեմ YouTube-ում ու վազեմ տուն, որտեղ էլի հաճախորդ ունեմ։ Գնացինք, լավ մնացեք աղջիկներս, հաջողություն։